Bari galus tek sakano mes mer hamaykum aysor tonakan dramadrutyun e voretev voghj jogovurte yugi bnakchutuna giter vor aysor mesen yurangalelu irana hayutyun e yev ashari tarber antuneris khagakhnerits haykakan hamaykneris nerkayatsichner vor aystegh hima nastasen vori hamar shat Գոհենք, շատ ուրախ ենք եւ շատ հպարտ ենք։ Որ նորից միասին ենք, նորից ողջունենք, հա՞, ողջունենք ձեզ։ Սիրելի ուրեր։ Մենք ուզում ենք մեր միջոցառումը, մեր հանդիպումը սկսել Սևակյան խոսքերով, Սևակյան մտքով, որ ամեն անգամ կարոտով և խորին զգացումով ենք մենք հիշում և պետք է հիշվի, հարատևի մինչև մեր կյանքի վերջ։ Սերնդե սերում փոխանցելով, որովհետև պարույն Սևակը դեռ նոր է հասանելի դառնում այսօրվա և վաղվա սերունդներին, դեռ շատ ունենք, որպեսի մենք կարողանանք հասկանալ և պատկերացնել։ Դրա համար մեր սիրելի աշակերտները միշտ ուզում են ապրել Սևակյան ոգով, Սևակյան շնչով։ Եվ դա կա, Փառք Աստծո, դա կա, մենք տեսնում ենք։ Եվ ձեր կարուսի և այսի կապակցությամբ այսպիսի խոսքեր։ Գալիս եք, գալիս, գաք հազար բարով։ Մեր գլխի վրա ու մեր աչքերի։ Ախ, եթե պիտի բաժանվենք քեզի, բաժանվենք մի օր, տեսնվենք տարով, ու թե կշտվենք, մի օր կշտվենք, մի ամիս զղջանք տարով կաշտվենք, ու թե սիրում ենք, մեր սրտի բոլոր լարերով սիրենք, ու թե սիրում ենք, յոթ տարիս որն է, դարերով սիրենք։ Ողջունի և շնորհավորանքի խոսքը կասեն մեր շնորհալի աշակերտները։ Սիրով լսում ենք ձեզ, համեցեք։ Բարև։ Մեկ հատիկ այս բառն եմ ասում, կնքված անձնագիր ցույց տալու նման, կենսագրություն պատմելու նման, կամ հարցաթերթիկ լրացնելու պես։ Եվ կուզենայի, շատ կուզենայի, որ այս բառն իրոք դառնար անձնագիր աշխարհում համայն ամենքիս համար։ Եվ կուզենայի, շատ կուզենայի, որ նմանապես այս բառը լիներ նոր և իրական մի բացվիր, Սեզամ, բարև, քեզ ու ձեզ, ծանոթ անծանոթ իմ սիրելիներ, թող անկարելին դառնա կարելի աշխարհում համայն ամենքիս համար, դառնա կարելի վաղն ու հենց հիմա, դառնա կարելի մեկ բառով, բարև։